Parisi barcăguind de proții așa cărt, apagaiun franceziții hrcăcavor greu Roman Rolan 1887 tvacani aprilin Lev Tolstoi îngrume. Nran hetar crume Tolstoi cărți că cianki imasti, arvesti xantijneri imasi. Irașcătuțion nerit mecum Tolstoi hamoz muncer haitnel vor hrcăn cuțian hasnelu hamar har cavores bagvel fizica canaș xatanco. Idep fizica canaș xatanc na hamarume naiev grele. Rolan-ը իր նամակում ուզում էր իմանալ, թե ինչ փաստարկներով է հիմնավորում նման համոզմունքը։ Թանկագին եղբայր, ձեռքի աշխատանքը ես երբեք չեմ համարել ինքնուրույն սկզբունք։ Իմ կարծիքով այն հանդիսանում է բարոյական սկզբունքի ամենապարզ և բնական հավելվածը։ Հավելված, որ նախ և առաջ ընդունելի է յուրաքանչյուր մարդու համար։ Տոլստոյը համոզված էր, որ իր ժամանակակից հասարակությունն այլասերվել է։ Հասարակության հիմնական թերությունն այն է, որ չարաշահվում է անգրագետ դժբախտ դասակարգի աշխատանքից։ Այդ դասակարգի ներկայացուցիչներն ունեն նույն կարգավիճակը, ինչ հնում ունեցել են։ Հասարակության մեջ կան մարդիկ, որոնք դավանում են քրիստոնեական, փիլիսոփայական կամ մարդասիրական սկզբունքներ։ Այդ դավանանքի անկեղծությունը ապացուցելու համար նրանք պետք է ջանք գործադրեն, որպեսզի հաղթահարեն այդ հակասությունը։ Իսկ դրա համար կա մի պարզ ու մատչելի միջոց՝ զբաղվել ձեռքի աշխատանքով, սեփական անձի կարիքները հոգալու համար։ Ես երբեք չեմ հավատա մարդու քրիստոնեական, փիլիսոփայական կամ մարդասիրական համոզմունքների անկեղծությանը, եթե նա ստիպում է աղախնին դուրս տանել իր մի զաման։ Բարոյական ամենապարզ սկզբունքը հետևյալն է. հարկավոր է հնարավորին չափ քիչ շահագործես ուրիշներին և հնարավորին չափ ինքդ ծառայես ուրիշներին։ Ուրիշներից քիչ պահանջիր, ինքդ պատրաստ եղիր շատ տալու։ Այս ապրելաձևը իմաստավորում է մարդու գոյությունը և հեշտացնում է նրա բոլոր դժվարությունները։ Այդ սկզբունքից հետևում եմ, որ ես կարող եմ երջանիկ լինել միայն այն ժամանակ, երբ համոզված եմ, որ իմ գործունեությունը օգտակար է ուրիշների համար։ Այն համոզմունքը, որ իմ աշխատանքս բարիք է տալիս ուրիշներին, երջանկության գլխավոր պայմանն է։ Յուրաքանչյուր պարկեշտ մարդ նախապատվությունը տալիս է հանրոքուտ գործունեությանը։ Մարգարեի կոչումը վեհ և ազնիվ կոչում է։ Բայց մենք գիտենք, թե ինչ են իրենցից այն քահանաները, որոնք իրենց մարգարե են հորջորջում միայն այն պատճառով, որ դա շահավետ է իրենց համար, և որ նրանք մարգարե ներկայանալու հնարավորություն ունեն։ Նա չէ մարգարե, ով համապատասխան դաստիարակություն է ստացել, այլ նա, որ ներքին համոզմունք ունի, որ մարգարե է, ով պետք է լինի, բայց չի կարող լինել մարգարե։ Նման համոզմունք հազվադեպ է հանդիպում և կարող է ապացուցել լոկային զոհաբերություններով, որ մարդը կատարում է հանուն իր կոչման։ Ռոլանին հետաքրքրում է նաև հետևյալ հարցը. արդյոք ճիշտ է, որ մարդը կամովին հրաժարվի մտավոր գործունեությունից, գրականությունից և արվեստից, քանի որ դրանք անհամատեղելի են թվում ֆիզիկական աշխատանքին։ Տոլստոյը պատասխանում է, որ այդ հակասությունը թվացյալ է։ Իրականում այն, ինչ ասվել է ֆիզիկական աշխատանքի մասին, վերաբերում է նաև գրականությանն ու արվեստին։ Նա բերում է ֆրանսիացի կոմպոզիտոր Ժան Բատիստ Լուլիի օրինակը, որը թողել էր խոհարարությունը ջութակ նվագելու համար։ Նա շատ բան զոհաբերեց և դրանով ապացուցեց իր կոչում։ Ձեռքի աշխատանքը պարտականություն և երջանկություն է բոլորի համար։ Մտավոր գործունեությունը բացառիկ գործունեություն է, որը պարտականություն և երջանկություն է դառնում միայն նրանց համար, ովքեր համապատասխան կոչում ունեն։ Կոչումը կարող է դրսևորվել և ապացուցել միայն այն դեպքում, երբ գիտնականը կամ նկարիչը զոհաբերում է իր անդորն ու բարեկեցությունը իր կոչմանը հետևելու համար։ Գիտությունը գիտության համար է, ինչպես նաև արվեստը արվեստի համար, սկզբունքը Տոլստոյը անհեթեթ է համարում։
Շատերի պնդմամբ գիտությունն ու արվեստը մեծ բարիքներ են բերում։ Որոնք են այդ բարիքները։ Որոնք են այդ չափանիշները, որ թույլ են տալիս տարբերել բարին չարից։ Գիտության եւ արվեստի կողմնակիցները ամեն կերպ խուսափում են այդ հարցերի պատասխանից։ Նրանք նույնիսկ պնդում են, որ բարին ու գեղեցիկը հնարավոր չէ սահմանել։ Սակայն նրանք ստում են։ Բոլոր ժամանակներում մարդկությունը զբաղված է եղել բարին ու գեղեցիկը սահմանելով։ Բարին սահմանվել է շատ տարեր առաջ։ Բայց այդ սահմանումը դուր չի գալիս մարդկանց։ Այդ սահմանումը բացահայտում է նրանց գիտությունների եւ նրանց արվեստների ոչնչությունը։ Եվ նույնիսկ դրանց վնասակար, բարուն եւ գեղեցիկին հակառակ հետևանքները։ Իրականում այն, ինչ միավորում է մարդկանց, բարի է եւ գեղեցիկ։ Այն, ինչ նրանց բաժանում է, չար է եւ այլանդակ։ Այս բանաձևը բոլորին է հայտնի։ Այն գրված է մեր սրտերում։ Խոսելով իմաստության մասին Տոստոյը ասում է. Լինել իմաստուն նշանակում է շատ գիտելիքներ ունենալ։ Մարդկային իմաստությունը իրերի օգտակարության իմացությունն է։ Այդ գիտելիքները ըստ կարևորության աստիճանի բաշխելը։ Բոլոր այն գիտություններից, որոնք մարդը կարող է եւ պետք է իմանա, կարևորագույնն է գիտությունը այն մասին, թե ինչպես ապրել, որպես ինչքան հնարավոր է քիչ չարիք եւ ինչքան հնարավոր է շատ բարիք գործել։ Բոլոր արվեստներից կարևորագույնը չարիքից խուսափելն է։ Եվ ըստ հնարավորին նվազագույն ջանք գործադրելով բարիք ստեղծելն է։ Եվ պարզվում է, որ այն բոլոր արվեստների եւ գիտությունների թվում, որ հավակնում են ծառայել մարդկության բարօրությանը, կարևորագույն գիտությունը եւ կարևորագույն արվեստը ոչ միայն բացակայում են, այլ ընդհանրապես հանված են գիտությունների եւ արվեստների ցուցակից։ Մտածող մարդու համար ամենակարևորը այդ ճշմարիտ ճանապարհը տեսնելն է։ Իսկ դրա համար հարկավոր է ազատվել այն սնապաշտություններից, որ գոյություն ունեն հասարակության տարբեր խավերի մոտ։ Եթե միտքը ազատ չի ամեն տեսակ կանխակարծությունից, մարդը բնավ չի մոտենա ճշմարտությանը, ինչքան էլ դատողություններ անի։ Կյանքի պարզ ճշմարտությունը ճանաչելու համար հաստատող որևէ բանի, որևէ փիլիսոփայության, որևէ խորիմաստ գիտության կարիքը չկա։ Հարկավոր է միայն մի ժխտական հատկություն՝ չունենալ որևէ սնապաշտություն։ Մարդը պետք է իրեն երեխա պատկերացնի եւ ասի ինքն իրեն. «Ես ոչինչ չգիտեմ, ոչինչ չեմ հավատում եւ միայն մեկ բան եմ ցանկանում՝ ճանաչել կյանքի ճշմարտությունը»։ Ռոմեն Ռոլանի խոստովանությամբ Լև Տոլստոյը լուրջ ազդեցություն է գործել իր վրա։ 1911 թվականին լույս է տեսել Ռոլանի Տոլստոյի կյանքը գիրքը։ Իսկ Տոլստոյի տեսակետները գեղարվեստական ստեղծագործության մասին իրենց արտացոլում են գտել նրա Ժան Քրիստոֆ Վեբում։ Ես մարդկային էակ եմ եւ բանականությունս թելադրում է իմ բոլոր էակների երջանկության օրենքը։ Ես պետք է հետևեմ իմ բանականության օրենքին։ Ես պետք է սիրեմ ուրիշներին ավելի, քան ինքս ինձ եմ սիրում։ Բավական է մարդը դատողություն անի եւ կյանքը անմիջապես ուրիշ կթվա։ Մարդու համար ամենամեծ մատչելի երջանկությունը ինքնուրացման եւ սիրո վիճակն է։ Մարդու բանականությունը բացահայտում է երջանկության միակ հնարավոր ճանապարհը։ Իսկ զգացմունքը ուղում է նրան դեպի այդ ճանապարհը։ Ինչ է երջանկությունը։ Այս հարցին Տոստոյի պատասխանը շատ պարզ է։ Երջանիկ լինելու համար մարդը պետք է սիրի ուրիշներին իր անձից առավել։ Կհանդիպենք։